Шикарний кристалайн гамовджур патмаканах пюрець. Այս պահին գործարանը չի աշխատում, ինչեր պատահել։ Անջատել ենք, հոսանք, բան անջատել ենք, հոսանքազրկել ենք, իհարկե, խաղը կանգնած է, պետք է մթերում էր գնում, մեծ թափով մթերում էր գնում, հիմա ամեն ինչը կանգնացրել ենք, խաղը տեղափոխել ենք մեր մյուս մասնաճյուղ, բոլոր մթերողներին ասել ենք տարեք մյուս մասնաճյուղում թող մթերեն, որ քիչ փչանա, այդպես։ Ես խնդրում նաև ձեր անուն ազգանունը։ Գասպարյան Արմեն։ Պաշտպանը ձեր, ասայք։ Ինչպես պաշտպանը ձեր։ Ես